Հայաստանի Հանրապետությունը։ Հաջորդիվ շատ կարևոր է նախագիծը արդեն կոնկրետության մեջ։ Եւ այդ նախագիծը մենք նույնպես ունենք եւ նախագիծը կոչվում է Խաղաղության խաչմերուկ։ Շատ կարևոր է արձանագրել, որ Խաղաղության խաչմերուկ նախագիծը արդեն իսկ մտավ գործնական իրագործման փուլ։ Եւ դուք տեղյակ եք, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը կարճ այցով եկավ Հայաստան եւ Հայաստանի արտգործնախարարի հետ ստորագրեց TRIPP նախագծի իրագործման վերաբերյալ համաձայնագիրը եւ այդ այցը, որը ի սկզբանե պլանավորված չէր եւ իր բնույթը, որ մի ժամով ընդամենը այդ թուղթը նախաստորագրելու համար Միացյալ Նահանգների պետքարտուղարը եկավ, պետք է ընդգծի տեղի ունեցածի կարևորությունը, բայց ներքաղաքական իմաստով շատ կարևոր էր այդ իրադարձությունը հետևյալ տրամաբանությամբ։ Դուք հիշում եք, 5 տարի շարունակ մեզ մեղադրում էին, որ մենք ինչ որ մեկին միջանցք ենք խոստացել, ինչ որ մեկին միջանցք ենք տալու կամ ինչ որ մեկին միջանցք ենք տալու կամ տալիս։ Ստորագրված փաստաթուղթը ի վերջո այդ գոյություն, երբևէ գոյություն չունեցած թեման ի վերջո դուրս բերեց օրակարգից։ Ինչ եմ ասում գոյություն չունեցող, որովհետև 2020 թվականի նոյեմբերի 8-ից հետո այդ թեման անընդհատ շրջանառվել է, եւ ես 2020 թվականի նոյեմբերին եմ անդրադարձել այդ թեմային, ասելով, որ այդպիսի բան լինել պարզապես չի կարող։ Եւ ահա, Միացյալ Նահանգների հետ ստորագրված համաձայնագրի նախագծում ոչ միայն ընդգծում է, որ TRIPP նախագիծը իրագործվելու է Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության շրջանակներում, այլև լրացուցիչ պարբերություն է ավելացել, որ Հայաստանի Հանրապետությունը պահպանում է լիարժեք ինքնիշխանությունը, իրավազորությունը, տարածքային ամբողջականությունը TRIPP նախագծի իրագործման բոլոր գոտիների վրա։ Այսպիսով, միջանցքի գոյություն չունեցած եւ արհեստականորեն ներմուծման փորձերով մեր հանրության ներկայացված թեման գոյություն չունի։ Բայց սա շատ կարևոր է արձանագրելու համար, թե ինչպես են արհեստական թեմաներ ներմուծվում Հայաստանի կյանքի օրակարգ։ Բայց ես ուզում եմ մի ուրիշ նորության մասին էլ ասել, որովհետև TRIPP նախագիծը, մասնավորապես երկաթուղին, գիտեք, որ Մեղրի երկաթուղին է, որը պետք է վերականգնվի առաջիկայում, եւ նաեւ, եթե ուշադրություն դարձրել եք նախագահ Թրամփի արած գրառմանը, շատ կարևոր շեշտադրում կար այնտեղ, որ TRIPP նախագիծը Միացյալ Նահանգները դիտարկում է որպես արևելքից արևմուտք էներգակիրների տարանցման կարևոր երթուղի։ Սա նշանակում է Հայաստանի միջազգային դերի շատ ավելի էական բարձրացում եւ նոր որակի պետությունը ընդգծվում է նաև սրանով՝ նոր որակի պետություն, նոր որակի միջազգային հարաբերություններով։ Եվ ես հույս ունեմ, որ ձեզ համար դա տեսանելի է։ Տեսեք, 2026 թվականին Հայաստան են այցելել Միացյալ Նահանգների փոխնախագահը, Միացյալ Նահանգների պետքարտուղարը, եվրոպական մի քանի տասնյակ երկրների ղեկավարներ, նրանցից երկուսը Անվտանգության խորհրդի անդամ երկրների ղեկավարներ, երեքը մեծ յոթնյակի անդամ երկրների ղեկավարներ, եւ սա Հայաստանի Հանրապետության նոր միջազգային դերի մասին է։ Բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մեկ այլ մեծ խոշոր նախագծի վերաբերյալ, որը ավելի է ընդգծում խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Մենք, ժողովուրդ ջան, նույնիսկ մենք չենք նկատել։ Այդ մեր միջազգային գործընկերները եկան եւ արեցին Հայաստանում մի շատ հետաքրքիր հայտարարություն։ Նրանք ասացին, որ Հայաստանը գտնվում է արևելքի եւ արևմուտքի միջև ամենակարճ ճանապարհին։ Եւ այդ ճանապարհը ամենակարճ արևելքի եւ արևմուտքի միջև անցնում է Տավուշի, Լոռու եւ Շիրակի մարզով։ Սա նշանակում է, որ մենք առաջիկայում կբացենք ոչ միայն մեր հարավային երկաթուղին, այլև հյուսիսային երկաթուղին։ որը նաեւ երկու ճյուղերը՝ Իջևան Հրազդան երկաթուղու եւ Վանաձոր Գյումրի երկաթուղու ճյուղերը Լերմոնտովո բնակավայրի մոտ ընդամենը 6 կիլոմետր են իրարից հեռու, կմիացնենք իրար եւ մենք կստանանք արևելքից արևմուտք ամենակարճ երկաթուղին, եւ մյուս կողմից այսօր արդեն միջազգային ներդրողները գալիս եւ մեզ առաջարկում են, որպեսզի Տավուշի մարզով, Լոռու մարզով եւ Շիրակի մարզով մենք բեռնատարների համար նոր, միջազգային բեռնատարների համար նոր եւ վճարովի երթուղի առաջարկենք։ Նաեւ սրանով է ընդգծվում նոր որակի պետությունը, բայց նոր որակի պետությունը ինքը շատ կարեւոր է, որ ունենա նոր որակի կրթություն։ Դրա համար է, որ մենք Հայաստանում կրթությունը հայտարարել ենք ռազմավարությունների ռազմավարություն եւ իրականացնում ենք 300 դպրոց, 500 մանկապարտեզի ծրագիրը եւ նաեւ ակադեմիական քաղաքի ծրագիրը, որը պետք է այս ամբողջ օրակարգը սպասարկելու համար մեզ պետք են ավելի շատ նոր որակի կադրեր եւ ընդհանրապես, ընդհանուր առմամբ, մեր առանձայն էլ բարձր կրթական ցենզը մենք պետք է եւս մի աստիճանով բարձրացնենք։ Բայց շատ կարեւոր է, իհարկե, ամեն ինչը տեղի է ունենում խաղաղության շնորհիվ, բայց խաղաղությունը խաղաղություն, մենք չենք մոռանում Հայաստանի պաշտպանության անհրաժեշտության մասին։ Եւ ահա 2026 թվականի մայիսի 8-ին Հանրապետության հրապարակում տեղի ունեցած զորահանդեսը, կարծում եմ, տվեց եւս մի կարեւոր հարցի պատասխան, թե ինչքանով են ճշմարիտ այն պնդումները, թե Հայաստանի կառավարությունը, կառավարող մեծամասնությունը ջանք չի գործադրում Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնելու համար։ Ես ուզում եմ բոլորիդ շնորհավորել Հայաստանի Հանրապետության նոր բանակի ձևավորման եւ ստեղծման առիթով, ինչը դուք տեսաք մայիսի 28-ին։